How are you today? Fine. Very good. Yeah. Normal. Damals waren die Rotanten, nein, war das schon so.
Поверю, там что-то чувствую. Очень интересно. Очень интересно. А я купил на вот организме. Thank you.
Ortnial vermen için kutsasam ben. Hacimeş, Kulemnisis, Sulpiritianumko, Yegesearpeutunko, Yeritingamko, Orbezerginesiretri, Esatsmer Hanapazov, Durmezaysov, Yevhovnes Partismer, Որբես եմ մեր թողներով սպարտաբանած, եմ մի տանիրս մեզի փորձություն, այդ բրկյազ մեզի չարե, զիկոյ արկայություն և զորություն և պարդավիտյանը սանմեր։ Ոգպոց տանգությելոց Քրիստոս Աստված, արահանգիստ և որմություն, և մեզ մեղավորածը շնորհիաստողություն անցելած։ Եվս հաղությանս հրաղաչեսում, հասնանգությալ օգոտ հաղաչեսում կսպրգիչը մեր Քրիստոս, սինոս հանդար դասն դասես է, եվս մեզ կեցուս է շնորի ողորմության յուրով, ամենակալ Տեր Աստված մեր կեցոյ է ողորմյան։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Քրիստոս, որդի Աստուծո անօխակալ և բարեգութ, գտա առարչական սիրովդ, իհոգի սամորեն ննջեցելոց ազգիս Հայոց, և սարավել իշյատեր սոքի հայք հաջորդյած, որ տվին սկյանս յուրյանց վասն պաշտպանության հայրենյած։ Իշյա, որ մեծի գալստյան արքայությանքը, արարժանի ողորմության, քավության և թողության մեղած, դասավորյալ բայձարացոն ցուրպս քաչակողման դասում, զիդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանի այս և մերելոց, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Ну, я не знаю, что это было.